Ազատություն առևանգված հայերին։ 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 Վերջ տերորիզմի։ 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 Արցախ, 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 Արցախ,
etmesin, değil mi? Doğru.
Thank you.
Marco. Take picture. Ձեզի հայրենակիցներ, ինչպես նախապես հայտարարել ենք այժմ երթով շարժվելու ենք դեպի ՀՀ կառավարություն, քանի որ մեր նշված պահանջից մեկ գլխավոր հաստատ է նաև ՀՀ կառավարությունն է, գնում ենք ՀՀ կառավարությունին պահանջելու իրենց բաժին պատասխանատվության համար պատասխանատան, թե ինչ քայլեր են ձեռնարկվում, ինչ բանակցություններ են տալվում, և ընդհանրապես ինչպես է ՀՀ կառավարությունը տեսնում քաղաքական որակակի շրջանակներում արցախահայության ճակատագիրը։ Երթով շարժվում են դեպի ՀՀ կառավարությունը։ Привет.
Ich bin nicht so.